Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո, լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ, լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ, Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Ողջույն եւ բարի գալուս 24 նյուզի տաղավար, այսօր մեր հյուրն է ազգային ժողովրդավարական բևեռի անդամ քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանը, պարոն Մարտիրոսյան, շնորհակալ եմ այս հյուրընկալելու համար։ Դուք իշխանության խիստ քննադատներից եք, ինչպես դուք, այնպես էլ ժողովրդավարական բևեռը, ազգային ժողովրդավարական բևեռը, բայց գործող իշխանության շատ քննադատներ ասում են, որ նրանք գիտակցաբար տապալել են բանակցությունները, հրահրել են պատերազմ, որպեսզի նոր տարածքներ գրավեն եւ դրա ճշգրտեն Արցախի կարգավիճակը։ Ձեր դիրքորոշումը նույնպես ծավալապաշտական է, դուք խոսում եք Կուրարաքսյան հանրապետության մասին, Ադրբեջանին կապիտուլյացիա ենթարկելու մասին։ Հիմա ինչով է ձեր դիրքորոշումները տարբերվում իշխանության դիրքորոշումից եւ ինչու համար եք դուք քննադատում, եթե այդպես է, ըստ էության նրանք իրականացրել են ձեր գաղափարը, ուղղակի չի ստացվել։ Ճիշտ ասած, հարցը չհասկացա, խիստ մանիպուլյատիվ տիպի հարց է, տալիս եք իրար հակառակ հակասող մտքեր եք արտահայտում եւ հետո գալիս եք մեկ ընդհանրության, այդպես չի լինում։ Հասկանում եմ իհարկե հնարքը, նախ ուզում եմ հասկանալ, թե ինչ է նշանակում ծավալապաշտական։ Կարծում եմ դա ձեր բնորոշումն է, ելնելով ձեր Կուրարաքսյան հանրապետության կողմնակից եք, ելնելով ձեր Տեր-Պետրոսյանիզմի հետևորդ լինելու հանգամանքից։ Կուրարաքսյան հանրապետություն դա պայմանական անվանում է, այդ անվանումը մեզանից առևանգեց մեկ այլ այսպես կոչված քաղաքագետ։ Մենք կողմնակից ենք, դուք շատ լավ գիտեք, ես չեմ ուզում անուններ հնչեցնել եւ գովազդել այդ մարդկանց, բայց դուք շատ լավ գիտեք, որ մենք կողմնակից ենք Հայաստանի այսպես կոչված առաջին հանրապետության, իսկ իրականում Հայաստանի միակ հանրապետության պետական սահմանների ներհայաստանյան ճանաչմանը, որովհետև դրանք ճանաչված են աշխարհի կողմից, ուղղակի մենք լռում ենք դրա մասին, եւ եթե թույլ կտակ ավարտեմ նոր ընդհատեք, եթե իհարկե, եթե թույլ կտակ ավարտեմ հետո նոր միտքը, ուրեմն առաջին հանրապետությունը այսպես կոչված իր մեջ ներառել է բոլոր այն տարածքները, որոնք հասնում են մինչև Քուր Արաքսի ավազան եւ ափեր, եւ դա հաստատագրված է Ազգերի լիգայի որոշմամբ, դա հաստատագրված է Վուդրո Վիլսոնի իրավարար վճռով, որին ցավոք սրտի լևոնիստները հեգնանքով են վերաբերվում, բայց դա շատ լուրջ միջազգային փաստաթուղթ է։ Լևոնիստները Լևոն Տեր-Պետրոսյանի դոգմայի եւ տեսության հետևորդներն են, որոնք ծիծաղում են ամեն դոգմաները։ Ինչպես։ Դեմ եք այդ դոգմաներին, եթե տես Ես դրանք չեմ համարում դոգմաներ, ես դրանք համարում եմ դավաճանական գաղափարախոսություն։ Եվ մենք կարծում ենք, ոչ միայն կարծում ենք, այլև պնդում ենք, որ պետք է Հայաստանը վերադառնա իրավական միջազգային դաշտ եւ ցույց տա աշխարհին, ուղղակի սկսի խոսել այդ մասին, որ դրանք իր սահմաններն են եւ իր տարածքներն են։ Հիմա երկրորդը իշխանությունը, այո, հանձնել է տարածքները, ամեն ինչ անում է Հայաստանի Հանրապետությունը քանդելու, հայկական բանակը ոչնչացնելու համար եւ ինչ է նշանակում նրանք արել են ինչ ուզում, նրանք արել են ինչին մենք հակառակ ենք, մենք ողերին թշնամիներ ենք նրանց արարքների, նրանց գաղափարների, նրանց ամեն ինչի։ Քննադատներն են ասել։ Իրենց քննադատները ասում են, որ իրենք իրենց քննադատները կարող են ասել, որ հիմա այս ստուդիայում մենք կոկորդիլոս ունենք այս սեղանի տակ, այդպես չի, այսինքն չունենք եւ հետեւաբար այնինչ ասում են քննադատները, որոնք ես չգիտեմ ովքեր են անանուն հղում եք անում, դա դատարկախոսություն է։ Այս ռեժիմը ամեն ինչ արել է Հայաստանը ոչնչացնելու համար, արել է դա գիտակցաբար, արել է դա դավաճանաբար։ Մնացածը հեքիաթներ են։ Ազգային ժողովրդավարական բևեռը դա ժողովրդավարական եւ ազգային ուժ է, որը ծավալապաշտությամբ չի զբաղված, որը զբաղված է իրապաշտությամբ։ Եվս մի բան ասեմ եւ ձեզ հակադարձ հարց ուղեմ, արդյոք դուք համարում եք իսրայելցիներին ծավալապաշտներ, մարդիկ 2000 տարի հայրենիք չունեին, իրավական փաստաթղթեր չկային բնականաբար, որովհետև հռոմեացիներին վռնդելուց սեփականության վկայականը Ջուդեայի նկատմամբ չէին վերցրել, բայց 2000 տարի ասում էին Աբ ամսի 9-ին ամեն անգամ լացի պատ էին գտնում եւ տակը լացելով ասում էին հաջորդ տարի Երուսաղեմում եւ եղավ դա հաջորդ տարի Երուսաղեմում։ Հիմա Իսրայելը ավելի եւ ավելի ընդլայնվում, ներգրավել է իր մեջ Գոլանի բարձունքները, այնպես որ ովքեր որ ծաղրում են սեփական իրավունքները ընդ որում միջազգային օրենսդրությամբ հաստատված, ապա այդ մարդիկ կարծում եմ խնդիր ունեն ծավալապաշտություն բառի հետ կապված։ Փոխարենը ծավալապաշտական նկրտումներ ունեն Հայաստանի թշնամի Թուրքիան եւ Հայաստանի թշնամու լավագույն բարեկամ Ռուսաստանը եւ այդ ծավալապաշտությունը իրականացում է այլ երկրների հաշվին, տվյալ պայն մասնավորապես Հայաստանի։ Տեսեք, համ դուք եք լավորական պլանին դեմ եղել, համ իշխանությունը։ Ձեզ ով է ասում, որ իշխանությունը դեմ է եղել։ Ես ուզում եմ հասկանալ, դուք դա որտեղից եք վերցնում։ Մինչև
մինչև վարչապետ դառնալը Նիկոլ Փաշինյանը քննադատել է Լավրովյան պլանը։ Մինչև վարչապետ դառնալը, վարչապետ եղած ժամանակ եւ վարչապետությունից հետո այս ընթացքում էլ Նիկոլ Փաշինյանը ոչ մի խոսք ճշմարիտ չի ասել։ Նիկոլ Փաշինյանը ասել է այն, ինչ այդ պահին հետաքրքիր է։ Եթե դուք հղում եք անում Նիկոլ Փաշինյանի խոսքերին եւ դրանց փորձում եք վավերականություն տալ, դա մի խնդիր է, որի մեջ ես չեմ մտնելու, որովհետեւ Նիկոլ Փաշինյանի խոսքերը արժանավատ չեն։ Եթե Բևերը լիներ իշխանության, կարծում եք արդյունքը այլ է լինելու։ Միանշանակ 100%-ով, միլիոն տոկոսով։ Արդյունքը լինելու էր այն, որ Հայաստանը ապագաղութացվելու էր, Հայաստանը դուրս էր գալու լծի տակից, անմիջապես հարաբերություններ էին հաստատվելու։ Հայաստանը գաղութ է։ Դուք թույլ տալու եք ես։ Բայց Հայաստանը գաղութ է։ Միանշանակ Հայաստանը դասական քաղաքագիտական բնորոշմամբ Հայաստանը կիսագաղութ է, իսկ այսպես իրական փաստացի եւ նաեւ ընդհանուր ընկալմամբ Հայաստանը դասական գաղութ է։ Այո, գաղութ է Հայաստանը։ Հայաստանը գաղութ է եւ մանավանդ օկուպացված ռազմական ուժով օկուպացված գաղութ է։ Ես եւ դուք գաղութում ենք ապրում։ Դուք այո, ես մտքով գաղութում չեմ ապրում, բայց ֆիզիկապես այո, այս պահին ես ապրում եմ գաղութում։ Եթե դուք հարց եք տալիս գաղութ է թե չէ եւ տեղյակ չեք, որ գաղութում եք ապրում, ուրեմն հաստատ գաղութում եք ապրում։ Մի փոքր խոսենք Կուր Արաքսյան հանրապետության մասին։ Դες դուր է գալիս Քուր եւ Արաքս գետերի անունները։ Այո։ Դուք կարող եք դուք ասում եք դա ծավալապաշտություն չի։ Իհարկե ծավալապաշտություն։ Խոսը դրա մասին նշանակում է հավակնություն ունենալ Ադրբեջանի ներկայիս աշխարհի կողմից տարածված սուվերեն տարածված ճանաչված։ Իսկ որ դու կարող եք ցույց տալ, որ դա աշխարհի կողմից ճանաչված է որպես Ադրբեջանի տարածք։ Արցախը ոչ։ Արցախը չեմ ասում, Կուր Արաքսյան։ Քուր Արաքսը դա պատմական Արցախի եւ Ուտիքի նահանգներն են։ Աշխարհը ճանաչում է Ուտիքի նահանգը։ Ուտիքի նահանգը աշխարհը չի ճանաչում, որովհետև Հայաստանի դավաճանական իշխանությունները 30 տարի իրենք ճանաչել են դա որպես Ադրբեջանի մաս։ Եթե Հայաստանի իշխանությունները չլինեին դավաճան, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանի օրերից մինչև Նիկոլ Փաշինյանի օրեր։ Այսինքն պետք է գնանք Ուտիքն էլ ազատագրենք։ Միանշանակ, եւ ես ձեզ ասեմ, գեներալ Նորատեր Գրիգորյանցը, որը հայկական բանակի հիմնադիրն է, հայկական բանակի հիմնադիրը Վազգեն Սարգսյանը չէ, Նորատեր Գրիգորյանցը։ Անձամբ իմ հետ զրույցի ժամանակ եւ վկաներ են եղել այդ զրույցին, ասաց, որ ինքը շատ հանգիստ կարող էր 45 րոպեվա ընթացքում արդեն ցավոք սրտի կորսված նախկին վերջին գծից հասնել մինչև Քուր գետը։ Եվ իմ են հարցին, թե ինչու չարեց, ասաց, որովհետև Լևոն Տեր-Պետրոսյանը իրեն չթողեց։ Եվ իմ են երկրորդ հարցին, թե ինչու ինքը այնուամենայնիվ դա չարեց, ինքը այսպես խփեց ճակատին, ասեց, потому что идиотом был։ Այդ մարդը ազգային հերոսը հայկական եւ հայ մեր ամենախոշոր պատմական դեմքերից մեկը գեներալ Նորատեր Գրիգորյանցը խոստովանում է, որ անհրաժեշտ էր գնալ եւ ազատագրել այդ հատվածը նույնպես, բայց ինքը քաղաքական գործիչ չէր։ Տեր-Պետրոսյանը չէր թողնում նաեւ ազատագրել Շուշին, միանշանակ գնալ Ջաբրայի, Ֆիզուլի, բա ինչպես եղավ։ Հակառակ իրեն, որովհետեւ այո, հակառակ իրեն անեին։ Դե հենց այդ է, որոշ հրամանատարներ ենթարկվեցին, Նորատեր Գրիգորյանցը, որը խորհրդային բանակի գեներալ էր, եղել էր խորհրդային բանակի Աֆղանստանում գլխավոր շտաբի պետի տեղակալը, ուներ այսպես զինվորական մտածողություն, մենք այսօր տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետության այսօրվա զինվորական ղեկավարությունը խամաճիկներ են, իրենց պահում են նապաստակների պես եւ ինքնուրույն որոշումներ չեն կարողանում ընդունել հօգուտ Հայաստանի։ Այսինքն մի դեպքում ենթարկվեցին, մի դեպքում չեն ենթարկվեցին։ Այո, տեղական հրամանատարները այդ թվում եւ օրինակ Մոնթեի պես մարդիկ, Ժիրայր Սեֆիլյանի պես մարդիկ դավաճանական հրամաններին չեն ենթարկվել։ Մարդիկ, ովքեր խորհրդային բանակի ավանդույթների կրողն են եղել, ենթարկվել են պարզ պատճառերով, բայց նաև այդպիսի մարդկանցից օրինակ կոմանդոսը չի ենթարկվել, այո, եւ ազատագրել է Շուշին։ Եվ կոմանդոսն ինքն է ասել, եթե դուք կասկածի տակ եք դնում կոմանդոսի խոսքերը, ապա ցավում եմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը դեմ էր Շուշիի ազատագրմանը։ Մենք բոլորս գիտենք, որ Լևոն Տեր-Պետրոսյանը ազատագրումից հետո հոդված գրեց, մինչև հիմա ասում է, որ պիտի ամբողջ Արցախը տրվեր Ադրբեջանին եւ քիրվայություն արվեր։ Հիմա ես ուղղակի չեմ ուզում այս հաղորդումը գրել, այդպեսի հոդված է գրել։ Դուք կարդացել եք իր 97 թվականի հայտնի հոդվածը։ Վստահ եմ, որ կարդացել եք, անգամ անգիր գիտեք, վստահ եմ։ Պատերազմ տխրահություն լրջանալու պահը։ Այո, տեղին կհասնա, որ պետք է Արցախը տանք։ Այդ ամբողջ իմաստը դա է, այո։ Չէ, կարծում եմ կարող սխալ եք հասկացել։ Ոչ, ես սխալ չեմ հասկացել, միգուցե դուք եք սխալ հասկացել։ Միգուցե։ Լավ, ձեր ասած թեզերը, գաղափարները զոհաբերություն են պահանջում։ Նույն Կուր Արաքսյան հանրապետություն։ Ապրելը ընդհանրապես զոհաբերություն է պահանջում, հատկապես այս տարածաշրջանում։ Հիմա դուք խոսել եք այդ գաղափարների մասին, բայց ինքներդ չեք մասնակցում պատերազմին։ Իսկ դուք արդյոք այն անմակարդակ զանգվածների կարծիքն եք հիմա այստեղ արտահայտում, որոնք ասում են, ինչ ասում ես, ասում են դե ավտոմատը վերցնեիր գնայր խրամատ։ Ինչի ժողովրդավարական բևեռը չի մասնակցել պատերազմին, այս վերջին պատերազմին։ Դուք չգիտեք դրա պատասխանը։
ամբողջ Հայաստանը գիտի, դուք չգիտեք, դուք չգիտեք Պիկապները, ինչպես պիկապները որ ոչ, ուշացել են։ դա կեղտոտ միֆ է եւ ռոպագանդիստական քայլ է։ Ես զարմանում եմ, որ այս լրատվամիջոցը լինելով կարծեմ ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանական թեզեր է հիմա հնչեցնում։ Լրատվամիջոցները իշխանական կամ ընդդիմադիր չեն լինում։ Չեն լինում։ Չէ։ Ես առաջին անգամ եմ դա ձեզանից լսում։ Պետք է չեզոքություն պահպանել, ես էլ եմ հիմա չեզոքություն Դա պահպանում։ ձևական չեզոքություն է, բոլորը շատ լավ գիտեն ովքեր ինչ են եւ լրատվամիջոցները ընդդիմադիր են լինում նաեւ արևմուտքում։ Բայց հիմա անցնենք առաջ եւ իշխանական։ Չգնաց ազգային ժողովրդարական բևեռը եւ Սասնա-Ծռեր կուսակցությունը, որը անդամ է ազգային ժողովրդարական բևեռ Արցախ, թեև առանձին անդամներ գնացին, որովհետև Նիկոլ Փաշինյանի անձնական հրահանգով արգելվել է նրանց զենք հանձնվել, արգելվել է նրանց մուտքը Արցախ։ Եթե դուք կարող եք արգելված պայմաններում հատել այսպես կոչված այդ կեղծ սահմանը Հայաստանի եւ Արցախի միջեւ, ինչպես? Ինչու արգելել։ Նիկոլ Փաշինյանը ասել է այդ մասին հրապարակայնորեն ազգային անվտանգության նիստի ժամանակ Վարուժան Ավետիսյանին, ասելով, որ ինքը վստահ չէր, որ չէր գնա խումբը եւ ինքնագործունեությամբ զբաղվեր։ Այսինքն ինքը ասել է, որ ինքը արգելել է Սասնա-Ծռերին եւ ԱԺԲ-ին գնալ Արցախ կռվելու, որովհետեւ վախ է ունեցել, որ դավաճանական հրամաններին չեն ենթարկվի։ Կարելի է ինքնագործունեությամբ զբաղվել պատերազմի ժամանակ։ Ընդհանրապես բանակի մաս կազմելով ընդհանրապես բոլորը ինքնագործունեությամբ են զբաղվել, բայց նրանք ովքեր կարողացել են հատել սահմանը եւ զենք ստանալ։ Եթե դուք ձեր Բայց դա նորմալ է։ Կարպիս, եթե դուք այո նորմալ է, երբ պետություն եւ իշխանություն չկա, իսկ բանակի գաղափարը ուր կորավ։ Բանակ չկար, դուք տեսաք որ բանակ չկար, տեսաք որ փլուզվեց։ Ես ձեզ մի հարց եմ տալիս։ Իսկ նորմալ է որ իշխանությունը ասում է տնից սաղավարտ եւ զրահաբաճկոն բերեք։ Նորմալ է որ պետական բանակ կա եւ կամավորների են տանում մորթվելու։ Դա նորմալ է։ Դա նշանակում է նորմալ բան կա, բայց աննորմալ է նաեւ չի ենթարկվել հրամանները։ Այդպիսի պայմաններում նշանակում է, որ չկա կենտրոնական իշխանություն, չկա բանակ եւ ամեն ինչ վերածվում է ֆիդայական։ Իսկ ֆիդայականը դա ինքնագործունեություն է։ Հիմա ուրիշ հարց, որ Նիկոլ Փաշինյանի վախերը անտեղի եւ անհիմն էին, որովհետեւ Սասնա-Ծռերը ենթարկվելու էր օրինական հրամանների եւ հողը պաշտպանելու հրամանների։ Չէր գնալու ինքնագլուխ եւ միայնակ 15 հոգով ազատագրել Բաքուն։ Կամավորները գնում եւ զենք էին ստանում Ստեփանակերտում, դուք էլ ստեղ չստանաք։ Իսկ ինչպես էին մտնելու լղիմ տարածք եւ ով էր նրանց զենք տալու Ստեփանակերտում։ Արայիկ Հարությունյանը թող փորձել են Նրանք ովքեր առանձին սպրդել են, առանձին խմբեր գնացել են եւ պահել են 2015 թվականին փորձել են, չէ՞, գնան Արցախ, նոր ավտոշարությունով գնում էին, հարձակվեցին իրենց վրա, թող հիմա էլ փորձեին։ Ես ձեզ ասում եմ, որ պատերազմի ժամանակ փակ է։ Դուք հիմա դեմագոգիայով եք զբաղված, դուք կարծեմ եղել եք այնտեղ զենքը ձեռքին, չէ՞։ Դուք ինչպես եք անցել այսպես կոչված ՀԽՍՀ Հայաստանի Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմանը։ Ինչպես եք հատել։ Հանրապետության սահմանը շատ հեշտ եմ անցել։ Հայաստանի Հանրապետության սահմանը դուք համարում եք այն կետը, որը բաժանում էր Հայաստանի այս հատվածը Հայաստանի մյուս հատվածից Արցախի։ Ֆորմալ։ Ֆորմալ, որ ֆորմալ, ադրբեջանական ֆորմալ։ Ոչ։ Բա։ Մեր պետության քաղաքականություն։ Այսինքն դուք Հայաստանի Հանրապետություն համարում եք այդ կետը, տեղգետից, գյուղից ավար սկսվող կամ ավարտվող մնացածը երկրորդ հայկական հանրապետություն։ Իրոք, այդպիսի հանրապետություն կա, դա ինչ եղավ այդ հանրապետությունը։ Պարտվեց պատերազմը։ Բա ինչի՞ եք դուք ճանաչում այն Ադրբեջանի մասին, ինչու է նախագահ Պուտինը ասում, որ անգամ դուք չեք ճանաչել, ով է ասում, որ դա հանրապետություն։ Դա խեղկատակություն էր, Արցախի հանրապետություն չկար։ Հասկացա ձեր մոտեցումը։ 2016 թվականին Սասնա-Ծռերը զենք բարձրացրեցին Հայաստանի իշխանության դեմ։ Այո։ Իսկ արտաքին թշնամու իշխանության դեմ չէ, ապօրինի իշխանության դեմ։ Իսկ արտաքին թշնամու դեմ զենք չեն բարձրացրել։ Ձեզ ով է ասում։ Ինչ է արել Ջիրայր Սեֆիլյանը առաջին Արցախյան պատերազմի ժամանակ, ինչ են արել մնացածը։ Լավ, այն ժամանակ ընդամենը 400 Ով է հետաձգել պատերազմը։ 2016 թվականի իրադարձությունները Սասնա-Ծռեր խմբավորումը, ապստանվելով ապօրինի ռեժիմի հետ, որը գնում էր դավաճանական գործարքի։ Այո, իսկ դուք չտեղյակ չէի։ Իսկ միգուցե դուք տապալել եք Սասնա-Ծռերը տապալել են խաղաղ կարգավորման գործընթացը, ինչի հետևանքով էլ ունենք այս մեծ պատերազմը եւ աղետը։ Խաղաղ կարգավորումը ո՞րն է ըստ ձեզ։ Արցախի հանձնումը կամ 7 Արցախի շրջանների հանձնումը չէ։ 7 շրջանների տարածքների վերադարձը Լավրովի պլանով եւ մի րոպե, ստոպ, վերադարձ, դուք դրանք համարում եք ադրբեջանական տարածքներ, որոնք պիտի վերադարձվեին Ադրբեջանին։ Այո, ըստ միջազգային իրավունքի։ Հիմա ես ասեք Ադրբեջանի տարածքները։ Ցույց տվեք ինձ միջազգային իրավունք։ Խորհրդային Ադրբեջանի շրջաններ են եղել դրանք։ Աշխարհի կողմից ճանաչված Աշխարհի կողմից ճանաչված չեն, այդ հիմարությունը մի հրեք անընդհատ զորով կրկնելով դա չի դառնում իրականություն, հասկանում եք։ Դուք կարող եք մինչև վաղը չեմ մյուս օրը կրկնել իմ գնալուց հետո էլ։ Դա չի դառնալու փաստ։ Դա աշխարհի կողմից ճանաչված տարածքներ չեն։ Ուրիշ հարց, որ Հայաստանի դավաճանական ռեժիմները դրանք ընդունել են որպես Ադրբեջանի մաս։ Դուք դրանով Արցախի եւ Հայաստանի պատմությունը տարածքային սկսում եք Ստալինի ստորագրությունից։ Դուք մոռանում եք, որ եղել է առաջին հանրապետություն, որը օկուպացվել է
Բայց ինձ թվում է դուք առաջին հանրապետության պատմությունը լավ չգիտեք։ Ճիշտ եք ասում։ Դուք ինչ ֆակուլտետ եք ավարտել, Կարպիս։ Կարպիս ինչ ֆակուլտետ եք ավարտել։ Էական չի։ Չէ, շատ էական է, ինչ ֆակուլտետ եք ավարտել։ Ասեմ, պատմության, չէ։ Դուք մի րոպե իմ հարցին պատասխանեք։ Հայաստանի արևելյան սահմանները երբեք պատասխանեք։ Դուք պատմության, չէ, ես էլ եմ պատմության ֆակուլտետ ավարտել։ Արևելյան սահմանները երբեք ճշգրտված չեն եղել եւ Վիլսոնի վճռում արևելյան սահմանների մասին ոչինչ չկա։ Ո՞վ է ձեզ ասում։ Ես։ Դուք եք այդպես որոշել, հա։ Չէ։ Վերցրեք քարտեզները։ Հայաստանի արևելյան սահմանները երբեք ճշգրտված չեն եղել։ Ձեզ ով է ասում։ Իսկ Վիլսոնի վճռները վերաբերել է արևելյան սահմաններին։ Դուք տեղյակ եք, որ Վիլսոնի քարտեզ գոյություն ունի, որի վրա դրված է Վիլսոնի կնիկը եւ Միացյալ Նահանգների մեծ կնիկը, Վիլսոնի ստորագրությունը։ Տեղյակ եք, կոնգրեսի գրադարանում է պահում։ Քարտեզը երբ է հրապարակվել։ Հրապարակվել է ինչ կապ ունի, այդ քարտեզը կարող էր երբևէ չհրապարակվել, բայց հրապարակվել է վաղուց։ Այդ քարտեզը շրջանառության մեջ է։ Քարտեզը հրապարակվել է այն պահին, երբ որ Հայաստանի Հանրապետություն համարյա չկար, երկու օր էր մնացել։ Նայեք, դուք հիմա թուրքական թեզերը ատամներով պաշտպանում եք, ես ապշում եմ, դուք հայ եք։ Ով ձեզ այդ համաձայն չի, թուրք է։ Չէ, դուք հիմա թուրքական թեզեր եք պաշտպանում եւ այո, ով մեր այս թեզերի հետ համաձայն չի, պաշտպանում է թուրքական թեզեր։ Կներեք, բայց այդպես է, Կարպիս։ Ես թուրքական թեզեր եմ պաշտպանում։ Միանշանակ։ Ով ձեզ այդ համաձայն չի, թուրք է։ Ոչ, ով այս հարցում մեզ հակադրվում է, հստակորեն պաշտպանում է թուրքական տեսակետ։ Տեսեք, դուք ասում եք գաղափարներ, որոնք կարող է Հայաստանը հանգեցնել աղետի։ Ձեր քննադատներն են ասում։ Ես հիմա ուզում եմ չեզոք մնամ, դուք ինձ անցած բանավեճի մեջ եք հրավիրում, բայց եկեք թուրք տվեք, ես մնամ որպես ժուրնալիստ եւ ձեզ Դուք չեզոք չեք կարող լինել, որովհետեւ ձեր հարցերը չեզոք չեն արդեն ի սկզբանե։ Չէ, այս հարցերը կուտակված են, ձեր չէ։ Սրանք պրոպագանդիստական, անազնիվ եւ անարդար հարցեր են, սրանք չեզոք լրագրողական հարցեր չեն։ Դուք չեզոք լրագրողական հարցեր, ուրեմն տեղյակ չեք։ Ուզում եմ փոքր խոսել ձեր հակառուսականության մասին։ Հակառուսական չենք մենք։ Հա։ Մենք հակագաղութային ենք, հակակրեմլյան քաղաքականություն ենք։ Դուք հիմա ինչ եք անում գաղութի տարածքում։ Ինչ նկատի ունեք, ինչ։ Դուք ապրում եք, չէ՞։ Սա իմ հայրենիքն է, դուք տեղյակ եք դրանից։ Բա ինչու չեք պայքարում։ Ոստե ինչ եք անում։ Բա ինչ ենք անում, որ չենք պայքար։ Բա մեր արածը ինչ է, որ պայքար չի։ Կարող է փուչիկ ենք փչում եւ շաքարակլոր ենք ուտում։ Չեք կարծում, որ իշքան շատ ենք Ռուսաստանի դեմ պայքարում, այդքան մեր ինքնիշխանությունը ավելի նվազում է։ Իսկ դուք չեք կարծում, որ ձեր պայքարը միակ ելքն է այս իրավիճակից։ Դուք չեք կարծում, որ Ռուսաստանը Հայաստանը նվիրում է Թուրքիային, չեք տեսնում դա։ Ցավում եմ ձեր համար, անցանք առաջ, հաջորդ հարցը որն էր։ Իսկ ո՞ր պահով է նվիրում։ Որ պահովը ինչ է նշանակում։ Այսինքն ինչպես է նվիրում։ Ինչպես է նվիրում։ Նայեք երեկվա ասուլիսը Սերգեյ Լավրովի, նայում եք նախագահ Պուտինի հայտարարությունը։ Դուք չունեք այդ տպավորությունը եւ կարծիքը։ Խնդրում եմ բացատրեք։ Չէ, ինչ բացատրեմ, եթե անհնար է բացատրել արդեն։ Ինչու է անհնար։ Բացատրեք մեր, եթե ինչ չեք կարող բացատրել հանդիսատեսի, հերոստատիտողի համար, մենք հանդիսատեսին պարբերաբար եթե հասկանում եք, ապա ինչու ձեզ չի ընտրում։ Ռուսաստանը ով ասում որ չի ընտրում։ Դուք չանցակ խորհրդարան։ Դուք ճանաչում եք այս ընտրությունների արդյունքները։ Հարցը ինչ է, ճանաչում եք։ Չէ, հարցը դուք ասում եք դուք չէ, եթե դուք անում եք պնդում, ասում եք ձեզ չի ընտրում։ Այդ դեպքում դուք պիտի ասեք, որ դուք ճանաչում եք այս ընտրությունների արդյունքները։ Ընտրում եք ձեզ ձայներ են տվել։ Հասարակությունը ընտրել է մեզ, այո, բայց մենք չենք անցել խորհրդարան, որովհետև տեղի են ունեցել զանգվածային կեղծիքներ։ Իսկ փողոց ինչու դուրս է գալիս այդ դեպքում։ Փողոց դուրս գանք ինչ անենք։ Պայքարեք ձեր ընտրական իրավունքի համար։ Միայն փողոցում են պայքարում։ Բայց ո՞նց եք պայքարում։ Իսկ դուք ինչ գիտեք մենք փողոց դուրս չեն գալու։ Գալու եք։ Անպայման։ Լավ, մի այսպեսի հարց տա։ 2016 թվականին 400 հեկտար տարածք կորցնելու համար սաֆնացրերը գրավեցին ՊՊՑ գունդը։ Նույն թեզերն եք, չէ՞, իմ հաշեցնելու։ Հիմա 75%-ն է կորել Արցախի։ Ինչու՞ չեք գրավում։ Ինչ է գրավենք։ Մյուս ՊՊՑ գունդը։ Չեք ուզում լինել հրամանատար մյուս ՊՊՑ գնդի գործողության, եթե քաջալերում եք գնալ գրավել։ Եթե առաջարկեք, միգուցե ես կմտածեմ դրա մասին։ Ես ոչ կազմակերպում եմ այդպիսի բան, ոչ ԱԺԲ-ն այդպիսի միտք ունի, բայց եթե դա ձեր գաղափարն է, արեցիք, իսկ հիմա ինչ չեք անում։ Եթե դուք մեղադրում եք, ուրեմն դուք գտնում եք, որ դա պիտի արվի, եթե դուք գտնում եք, որ դա պիտի արվի, դուք ուրիշներին խորհուրդներ դիտեք։ Ես ասում եմ այն ժամանակ արել եք, հիմա ինչի չեք անում։ Ժամանակ 400 հեկտարի համար արեցիք, իսկ հիմա 8.500-ի համար չի չեք անում։ Մի հատ հարց տամ, էլի, ասենք թե ես ունեմ դրա պատասխանը եւ հիմա անպայման կպատասխանեմ։ Բայց ասենք թե չունենամ, էլի, ձեր բանը ի՞նչն է, էլի, ինչ եք ուզում դրանով այդ հարցով ասեք, էլի։ Այդ հարցը կա, հասկանում եք։ Չէ, այդ հարցը կա հիմարների գլուխներում։ Հիմա ես պատասխանեմ, իսկ հիմարներ կան, ցավոք սրտի։ Քիչ են, բայց կան։ Հիմա եկեք հստակ ձեզ պատասխանեմ։ Դուք ինձ հիմար անվանեք։ Չէ, ձեզ չէ, դուք կարծեմ ասացիք, որ այդ հարցը կա, այլոց գլուխներում։ Հետևում եք Facebook-ում կա։ Ես ձեզ չեմ վիրավորում, ես ասում եմ, որ այլոց մոտ դա կա։ Շատ շնորհակալ եմ, բայց դուք չեք նկատել, որ այս հարցերը ձեր դեմ կուտակված են։ Չէ, կուտակված չեն, չէ, Կարպիս ջան։ Ես հիմա միջնորդ եմ։ Կարպիս ջան, սրանք ոչ, սրանք կուտակված չեն։ Կարպիս, դուք ինձ կարող եք հարցնել, արդյոք ես գիշերը երեխաների եմ հոշոտում եւ պահում իմ սառնարանում դիակներ, չէ՞։ Հուսով եմ չեք անում։ Չէ, հա, ես էլ եմ հուսով, որ դուք չեք մտածում, որ ես անում եմ։ Հիմա այդպիսի հարցերը ասել, որ կան, հնչեցնել, դա արդեն լրիվ պրոպագանդիստական գիծ է։ Բայց անցնենք առաջ, ես ձեր հնչեցրած հարցին պարտավոր եմ պատասխանել, սիրով պատասխանեմ։ Առաջին հերթին այդ գործողությունը արվեց բռնատիրության դեմ, որը գնում էր դավաճանական գծով։
որը գնում էր ընդհանուր առմամբ Արցախը հանձնելու 7 շրջանները հանձնելու, հետո բնականաբար դրա հետևանքով հանձնելու ճանապարհը։ Թույլ կտակ, այո, ամեն ինչ էլ ճշգրտված է։ Թույլ կտակ, ես հիմա ձեր հարցին պատասխանեմ, ավարտեմ։ Պատերազմից հետո բոլորովին այլ իրավիճակ է։ Զենքի էջը Սասնա Ծռեր խմբավորման համար փակ է, խմբավորում գոյություն չունի, կա քաղաքական կուսակցություն եւ կա մեկ այլ ուժ, վերկուսակցական ուժ եւ այդպիսի անվամբ կուսակցություն նույնպես ազգային ժողովրդավարական բևեռ, որը համարում է, որ զենքի էջը որևէ ուժի համար, որը ներգրաված է կամ անձի համար այս ուժի մեջ, փակված է։ Ինչու է փակված, որովհետեւ ժողովուրդը նստեց եւ լուր դիտարկեց, թե ինչպես իր հերոսներին, որոնք ապստամբեցին, ձեր ասած, ոչ միայն 400 հեկտար հողի համար կամ 800 հեկտար հողի համար, այլ նաև Հայաստանը փրկելու համար, որոնք հետաձգեցին պատերազմը, ժողովուրդը նայեց ինչպես նրանք ենթարկվեցին քաղաքական ծանրագույն հալածանքների, դատապարտվեցին, Նիկոլ Փաշինյանի կողմից ստիպված ազատվեցին, բայց հետո դատապարտվեցին նրա դատախազների կողմից եւ հիմա գնալու են նստեն եւ երկար տարիների պատիժներ կրեն։ Չէ, ուղղակի դուք ասում եք։ Մի րոպե, դա մեկ, ես պատասխանեմ ձեր հարցին, հարց եք տվել, թույլ տվեք պատասխանեմ։ Դա մեկ։ Երկրորդ հերթին այս հասարակությունը ընկալունակ չէ այդպիսի բաների, երրորդ ամեն ինչ ունի իր ժամանակը եւ չի կարելի անընդհատ նույն բանը պահանջել ինչ որ մարդուց, ինչ որ մեկից, երբ դրա արդյունքը եղել է բավական ցածր, երբ դա արժանացել է համընդհանուր պարսավանքի։ Ես ձեր հետ շատ անկեղծ եմ խոսում։ Պարսավանքի արժանացել դա։ Ցավոք սրտի, այո։ Այն ինչ արել են 2016 թվականին։ Բայց բոլորը համակրում էին։ Շատը այո, բայց այսպիսի հարցերով ռոպագանդիստական, բառացի ռոպագանդայով, բառացի ատելություն սերմանելով ծռերի հանդեպ, պիտակավորելով ահաբեկիչներ, երբ աշխարհի ոչ մի պետություն ահաբեկիչ չի պիտակավորել ծռերին, երբ անգամ Ռուսաստանը չի պիտակավորել ահաբեկիչ ծռերին, երբ անգամ Սերժ Սարգսյանի դատական համակարգը եւ այսպես կոչված իրավապահ համակարգը չի ներկայացրել ահաբեկչության մեղադրանքներ, հասարակության մեջ հատուկ իշխանական բոլոր իշխանական թևերը, նաև որոշ ընդդիմադիր թևեր պիտակավորեցին ահաբեկիչ, մարդկանց կպցրեցին այդ անունները, անհաջող իհարկե, բայց փորձեցին անել, որպեսզի վարկաբեկեն։ Ես այդ հարցի սա ձեր հարցի պատասխանն է, ասեմ, այդ հարցի վերաբերյալ ես խոսել եմ Հանրապետական կուսակցության ներկայացուցիչներից մեկի հետ, Արմեն Աշոտյանի, հարցրել եմ, ասել եմ, Սասնա Ծռերին ահաբեկիչ համարում եք։ Ինքը ասել է, այո, ասում եմ, բայց ինչի երբ որ իշխանության եք դրան իրավական ընթաց չեք տվել, ինքը այսպես պատասխանեց, որ ասում է դա կազդել մեր երկրի վարկանիշի վրա, բայց իրենք ահաբեկիչներ են, ուղղակի մենք դրան չենք գնացել, այսինքն իրենք հանցանք են գործել, ըստ իրենց պատկերացրածի հանցանք չեն որակավորել, հա։ Ինքը ապաստոյն Արմեն Աշոտյանը ձեզ խոստովանել է հանցանքի եւ միջազգային ասպարեզում կեղծարարության մեջ։ Հիմա ես ձեզ ասեմ, ես էլ Աշոտյանին, պարոն Աշոտյանին եմ համարում, չգիտեմ, ինչ ասեմ, իմ կարծիքով կարող եմ համարել ահաբեկիչ, կարող եմ համարել կոռուպցիոներ, կարող եմ համարել օտարահպատակ, գաղութի հպատակ եւ այլն եւ այլն։ Շատ բաներ կարող եմ համարել։ Համարելը դեռևս քիչ է։ Մի այսպեսի հարց տամ։ Դուք ոչ մի թիզ հող թեզի կողմնակիցներից եք։ Շատ հպարտ, այո, ես ոչ մի թիզ հողական եմ, ի տարբերություն ձեզ։ Մեղավոր համարում եք այս աղետի համար։ Որտեվ հիմա ճշգրտեմ, որ դուք չասեք ես եմ ասում, մի թև կա, բավականին ազդեցիկ մարդաշատ թև, որ ասում է, այս աղետի պատճառը ոչ մի թիզականությունն է։ Հիմա ես ձեզ եմ հարցնում, աղետի պատճառը ոչ մի թիզականությունն է արդյոք, եւ եթե այո, դուք ձեզ մեղավոր համարում եք։ Ոչ մի թիզողականությունը չէ, ես ինչի պիտի մեղավոր համարեմ, որ ես սիրում եմ այս երկիրը, որ ես իմ գործընկերների եւ գաղափարակիցների հետ առաջարկում եմ փրկության եւ առաջարկել եմ փրկության միակ աշխատող տարբերակը եւ դա ապացուցվել է այս աղետից հետո, այս աղետը հենց նրա արդյունքն էր, որ մեր առաջարկները չընդունվեցին եւ վարվեց այն դավաճանական գիծը, որը մեզ ծաղրում էր պիտակավորելով ոչ մի թիզողական եւ ասելով, որ պիտի բոլոր թիզերն ու կիլոմետրերն ու հեկտարներն ու այսպես հարյուրավոր կիլոմետրերը հանձնվեն թշնամուն, որպեսզի խաղաղ ձեզով ասեց այդ հիմարությունները կարպիս։ Հիմա մենք եթերում ենք, ես չեմ կարող ձեզ շատ բաներ ասել, բայց հասկացեք, այդ ապուշությունները չի կարելի դնել պնդել, ես հասկանում եմ, որ լևոնիզմը դա է ենթադրում, բայց պետք չի դա անել։ Հիմա այն մարդկանց, ովքեր ասում են, որ այս աղետը մեր ասացի հետևանք էր, ես իրենց խորհուրդ եմ տալիս գնան կախվեն,
որովհետև իրենց կյանքը անիմաստ է եւ իրենց ուղեղում գլխում ուղեղ չկա, ջուր է հոսում։ Այդ փաստը շատ է։ Ընդ որում ադրբեջանական արտադրության ջուր, ինչպես։ Այդ փաստը շատ է նյարդայնանում, ես դրա Որ մասին փաստից։ խոսում եմ, որ ասում եմ դա է Այ պատճառը։ ես էշություններից ներվայնանում եմ Կարպից։ Ես վիրավորվում եմ, որ ինձ էշ հարցեր են տալիս եւ վիրավորվում եմ եւ նյարդայնանում եմ, որ ես ստիպված եմ իջնել այդ մակարդակի եւ հերքել, ասենք, նույն կարգի բաներ, ինչպես այսի, որ այստեղ հիմա սենյակում կոկորդիլոսներ չկան գետնի վրա։ Իսկապես չկան։ Հա, այդ հարցերն էլ որ տալիս եք, դրանից նյարդայնանում եմ, որ ես ստիպված եմ դա հերքել, հասկանում եք։ Ակնհայտ է որ չկան, էլի կոկորդիլոսներ, չէ՞։ Ահա, չկան, չէ։ Պարոն Մարտիրոսյան, շատ շնորհակալ եմ, որ Ես եմ շնորհակալ։ այս հարցերին պատասխանեցիք։ Չէ, էշ հարցեր ունեցողների հարցերը դուք հնչեցրեցիք։ Ամեն դեպքում հետաքրքիր է դες այդ զրուցել Շնորհակալ եմ։ եւ հուսով եմ նորից կհանդիպենք եւ հուսով Եթե եմ հրավիրեք իհարկե սրանից հետո։ բնականաբար կհրավիրեմ եւ հուսով եմ ավելի հանգիստ պայմաններում կզրուցենք, շնորհակալ եմ։ Հուսով եմ ավելի լավ հարցեր կլինեն, որակյալ։ Կաշխատեմ։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր ազգային ժողովրդավարական բևեռի անդամ Հայկ Մարտիրոսյանը, լավ եղեք։